Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ազգային ժողովի падգամավոր Վիլեն Գաբրիելյանը վաղ առավոտյան Facebook-յան իր էջում գրառում էր կատարել ու հայտնել, որ վայրեդել ու падգամավորական մանդատը։ Նշենք, որ չնայած իր գրառման մեջ Գաբրիելյանը նշել էր, որ անցած գիրակի Գյումրի քաղաքում իր մասնակցությամբ միջադեպն է եղել պատճառը, սակայն Փաստինֆոյի տեղեկություններով ամենևին էլ լրագրողներին հարբած վիճակում հայհոյել չի նրա մանդատը վայելելու պատճառը։ Իրականում Նիկոլ Փաշինյանն ու իշխանական վերնախավը Գաբրիելյանին չի ներել հարբած վիճակում իր արած երկու բոլորովին այլ հայտարարությունները, դրանցից մեկը նա անգամ տեղադրել է իր էջում։ Նախ ներողություն խնդրեք, պարտավոր եք որպես падգամավոր առաջին հերթին ներողություն խնդրել, որպես տղա պարտավոր եք ներողություն խնդրել, մանդատն էլ վայր պիտի դնեք։ Մի վարքան, պետք է կողմնորոշվես։ Ասեցի այդ երեքը միասին պիտի անենք։ Այդ սաղ միանգամից իրար հետ։ Հա, սաղ միանգամից իրար հետ, այդ հայոյելը գիտես, դրա հետևանքները չգիտես։ 26-ին իշխանությունը փոխվել է, լուխեմ ես մանդատս վայր դնում։ 26-ին իշխանությունը դրամ արեք խմած։ Անկեղծության պահին արված հենց այս հայտարարություններն են, որ իշխանական վերնախավը չներեց Գաբրիելյանին։ Նշենք նաև, որ ազգային ժողովի նախագահի խոսնակ Մովսես Հարությունյանը Փաստինֆոյին հայտնեց, որ ազգային ժողովը ստացել է Գաբրիելյանի մանդատը վայր դնելու մասին դիմումը։